Պատերազմ ոչ միայն մարտում, այլ նաև համացանցային տեղեկատվական տիրույթներում։ Երեք հակառակորդը փորձեց կիբերհարձակում գործել մի քանի լրատվական կայքերի վրա, որոնք շատ կարճ ժամանակում վերականգնվեցին։ Կառավարման ժամանակավոր վերանվան փոխել պատկեր, ուզում եմ ասել, որ իրականում դա մեկ հարձակում է եղել, ուղղակի կառավարել են մեկ հաշիվ կոտրել, որը ուղղակի մեր այդ լրատվականները, այսինքն դա չի եղել միանգամից պատյակ։ Մեդիա փորձագետ Արթուր Պապյանն էլ տեղեկացրեց, որ կայքերում մեծ ծավալով իրական այցելություններ են լինում Ադրբեջանից և Թուրքիայից։ Այնպիսի ծավալով են այցելություններն այդ երկրից և հաճախ արտասահմանից, որ կայքերը դժվարությամբ են ծանրաբեռնվածությանը դիմանում, թեև դդոս հարձակումներ ևս լինում են։ Երեք պատրությամբ Ադրբեջանում բավական շատ ներքին աղբյուրներ այսօր ցանցեր արգելափակված էին և իրենց քաղաքացիները այսօրվա դրությամբ փորձում են ռիսկ ինֆորմացիա հայկական աղբյուրներից գտնելու։ Սամվել Մարտիրոսյանը նույնպես այս փաստը Հայաստանի համար շահեկան համարեց։ Անդրադառնալով օգտատարերի հարցակումներին, Մարտիրոսյանը նշեց, որ կոտրած հայկական պրոֆիլներից գրում են ապատեղեկատվություն հիմնականում մեկնաբանություններում կամ խմբերում ու զոհերի սխալ տվյալներ են ներկայացնում։ Եսը հենց ադրբեջանցիք են, որոնք գալիս են փորձում են այդպես հոգեբանական ճնշում իրականացնել, այհայում են, այսին գրում են, որ Արցախը դա Ադրբեջանն է, այսին ինչ-որ նկարներ են տեղադրում զոհված զինվորների եւ այլն, այսին դեպքն է, որ պետք է պարզապես արգելափակել։ Փորձագետը հորդորեց արգելափակել ու չհավատալ անծանոթների կասկածելի գրառումներին։ Արթուր Պապյանն էլ տեղեկացրեց, որ սեպտեմբերի 27-ի ընթացքում մի քանի սադրանքների փորձեր նկատվել են հեռախոսազանգերով, սոցցանցերում, Viber-ով կամ WhatsApp-ով կեղծ ինֆորմացիա տարածելու փորձերով։ Փորձագետի խոսքով նկատելի է, որ հայ հասարակությունը կարծես վարժվել է եւ որոշակիորեն ինքն իր համար ապատեղեկատվությունը ճանաչելու մեխանիզմներ ունի։ Հետաքրքիր է, որ հուլիսին այս տարվա շատ ավելի մեծ գործիքա կազմեր օգտագործվում ադրբեջանական կողմից, էլ ավտոմատացված Twitter bot-եր, էլ տարբեր տեսակի հարձակումներ։ Պապյանի խոսքով այս անգամ նշանակալի հարձակումը միայն որոշ կայքերի վրա հարձակումն էր։ Մեդիա փորձագետը համացանցում հակառակորդի կողմից մանիպուլյացիաների զոհ չդառնալու համար երկու հիմնական խորհուրդ տվեց. միշտ ապեք, որպեսզի չվնասեք, փորձեք ճշտել այն աղբյուրներից, որոնց վստահում եք։ Երբ ձեզ կոչ են անում email-ով կամ messenger-ով կամ ցանկացած աղբյուրով, երբ որ եկած հաղորդակցություն ձեզ կոչ է անում ինչ-որ գործողությունների, դա գրեթե միշտ նշանակում է, որ այդտեղ ինչ-որ մի բան այն չէ։ Փորձագետը խորտվեց հետևել վստահելի ու ծանրակշիռ աղբյուրներին ու հատկապես այս օրերին անտեսել անծանոթներից եկած ցանկացած հաղորդագրություն, որով դրդում են ինչ-որ մի բան անել։ Նարե Ոսկանյան, Նուրեր։